Բնապահպանության խնդիրները այս տարի ևս մնում են կառավարության ուշադրության կենտրոնում։ Բնապահպանության նախարար Արամայիս Գրիգորյանը այս նպատակով այցելել էր Արարատի մարզ։ Նախարարն ու մարզպետ Ռուբիկ Աբրահամյանը Գառնան գյուղատնտեսական աշխատանքներին ընդառաջ քննարկեցին մարզի բնապահպանական խնդիրները, մասնավորապես Խոսրովի անտառ պետական արգելոցի տարածքում գտնվող Գիլանի բնակավայրի հիմնախնդիրը, խորքային հորերի լուծարման, կոնսերվացման և կարգաբերման աշխատանքները, դրենաժների մաքրման և ոլորտին վերաբերող մի շարք այլ հարցեր։ Խորհրդակցությունը ներկային մարզպետարանի և բնապահպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումների ղեկավարները, համայնքապետերը, ովքեր իրենց կարծիքը հայտնեցին բարձրացված խնդիրների լուծումների վերաբերյալ և առաջարկեցին նոր ուղիներ։ Բնապահպանության նախարար Արամայիս Գրիգորյանը անդրադարձավ նաև մարզում էկոտուրիզմի զարգացմանը։ Նշեց, որ Արարատի մարզը դրա համար ունի բոլոր պայմանները։ Մասնավորապես Խորվիրապի տարածքում կա թռչունների միգրացիայի դիտակետ։ Արարատի մարզպետ Ռուբիկ Աբրահամյանը շնորհակալություն հայտնեց նախարարին այցի համար և կարևորեց նախատեսված ծրագրերի իրականացումը։ Շնորհակալ ենք Ձեզանից, աշխատանքային խմբից, ուզենամ մեր համապատասխան ծառայությունների հետ միասին միշտ համատեղ լավ աշխատանք, արդյունավետ, ինչքան արդյունավետ լինի, մենք բոլորիս պատիվ ենք, և մենք բոլորիս աշխատանքի գնահատական ինստումը էլ ավելի լավ կլինի։ Հանդիպան ավարտին ստեղծվեց երկու կառույցների անդամներից կազմված աշխատանքային խումբ, որը մեկամսյա ժամկետում ներկայացնելու է վերը նշված խնդիրների լուծման տարբերակները։ Գոհար Ներսիսյան, Աղվան Հարությունյան, Լուրեր։